Ագիլական ցանկանալի կալանքի ազատ բանկային հաշիվ ունենալու և կալանքի ծածկվելու բանկային հաշիվ փոխանցում կատարելու ցուցություն ստանալու վերաբերյալ միջնորդություն։ Ագիլական նախինում դες ներկայացրել Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի խորհրդի կողմից 21 թվականի սեպտեմբերի 16-ին ընդունված որոշման պատճեն, համաձայն որի Արմեն Գևորգյանը ընդգրկվել է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի 8-րդ գումարման պատվիրակության կազմի մեջ որպես հիմնական անդամ։ Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի նախագահի 21 թվականի սեպտեմբերի 22-ի կարգադրության համաձայն Արմեն Գևորգյանը որպես պատվիրակության հիմնական անդամ 21 թվականի սեպտեմբերի 25-ից մինչև հոկտեմբերի 1-ը Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի աշխատանքներին մասնակցելու նպատակով պետք է գտնվեր Ստրասբուրգ քաղաքում։ Իմ ընդունելով վերօրյալը Գևորգյանը միջնորդել է դատարանին թույլատրել նշված ժամանակահատվածում մեկնել Ստրասբուրգ քաղաք։ Դուք մերժել եք այդ միջնորդությունը պատճառաբանելով, որ հերթական դատական նիստը նշանակված է 21 թվականի սեպտեմբերի 28-ին, որին Արմեն Գևորգյանի մասնակցությունը պարտադիր է, ուստի նրա դիմումը բավարարման ենթակա չէ։ Արմեն Գևորգյանը կրկին դիմել է ձեզ, խնդրելով կրկին անգամ դիտարկել 21 թվականի սեպտեմբերի 21-ից մինչև հոկտեմբերի 1-ն ընկած ժամանակահատվածում բացակայելու թույլտվություն ստանալու մասին իր խնդրանքը, ներկայացնելով, թե Հայաստանի ազգային շահերից բխող ինչ կարևորության հարցեր պետք է իր կողմից բարձրացվեն այդ գործողման ընթացքում։ Գևորգյանը միաժամանակ խնդրել է 21 թվականի սեպտեմբերի 28-ին նշանակված դատական նիստը հետաձգել իր բացակայության կապակցությամբ։ Դատական նիստը հետաձգելու մասին միջնորդությանը դատարանն ընդհանրապես չի անդրադարձել և Արմեն Գևորգյանն ընդամենը ստացել է մի գրություն, որում նշված է եղել հետևյալը բառացի մեջբերումը։ Ձեր 24/9/21 թվականի դիմումն բացատրված հարցին արդեն իսկ լուծում է տրվել, որի մասին դուք տեղեկացված եք։ Հիմա թե ինչ լուծում է տվել դատարանը մեզ համար անհասկանալի է, որովհետև արդեն իսկ նշեցի, որ դատարանը մինչ դա նշել է, որ չի բավարարում միջնորդությունը, քանի որ դատական նիստ կա, հաջորդիվ արդեն միջնորդությունը ներկայացվել, որ այդ դատական նիստը խնդրում է հետաձգել և հնարավորություն տա մասնակցելու, դատարանը հետաձգելու միջնորդությունը ընդհանրապես չի անդրադարձել։ Նշեմ, որ Ազգային ժողովի նախագահի 21 թվականի սեպտեմբերի 22-ի համապատասխան կարգադրության համաձայն 21 թվականի սեպտեմբերի 25-ից մինչև հոկտեմբերի 1-ը նախատեսված գործողման համար Արմեն Գևորգյանի Ակշինբանկ ԿԲ-ի համապատասխան հաշվեհամարին փոխանցվել է 404,729 դրամ օրապահի։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ դատարանը թույլ չի տվել Արմեն Գևորգյանին մեկնել վերը նշված գործողմանը, փոխանցված գումարը չի օգտագործվել և Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի նկատմամբ առաջացել է ֆակտ, որը ենթակա է վերադարձման։ Սակայն վերոհիշյալ հաշվեհամարը գտնվում է արգելանքի տակ և Արմեն Գևորգյանը զրկված է առաջացած ֆակտը Ազգային ժողովին վերադարձնելու հնարավորությունը։ Ուստի հանրահայտություն է առաջացել ստանալ դատարանի թույլտվությունը օրապահեցի ամբողջ գումարը հետ վերադարձնելու Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի համապատասխան գանձապետական հաշվին։ Բացի այդ, չկայացած գործողման արդյունքում Արմեն Գևորգյանի համար Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովը կրել է գնար, ոչ ավել ոչ պակաս 507,000 դրամի չափով, որն արդեն վճարված է եղել որպես ավիատոմսի աղետ և հնարավորություն չի ունեցել Ազգային ժողովը հետ ստանալու այդ գումարը։ Ավիատոմսի գումարը բնականաբար այլևս վերադարձվել չի կարող, սակայն ինչպես նշվեց, վերադարձման ենթակա է Արմեն Գևորգյանի բանկային հաշվին փոխանցված գումարը, ինչն անհնար է իրականացնել ցույց քրեական գործով նրա բանկային բոլոր հաշիվների վրա կիրառված կալանքի պատճառով։ Ընդ որում ագենդատան Ազգային ժողովի պատճառված վնասը և կապված, մենք հետագայում կանդրադառնանք այդ հարցին, այդ միջնորդությունը այլ մասով ենք ներկայացնում։ Քրեական գործի բոլոր նյութերին ծանոթ չլինելով, բնականաբար տեղյակ չեմ, թե արդյոք նախկինում դատարանը քննարկվել է Գևորգյանի բույսի վրա կալանք դնելու իրավաչափությունն ու ինչպիսի դիրքորոշում ունի այդ կապակցությամբ դատարանը։ Այդ հնարավոր հանգամանքին տեղեկանան դատարանի կողմից համապատասխան միջնորդության, դրա քննարկման
վերաբերյալ արձանագրության եւ արդյունքում կայացած որոշման օրինակներ ունենալու եւ դրանց ծանոթանալու պարագայում։ Հարգելի դատան, այս նյութերն են, որոնք դուք ասում եք, որ կարևորություն չի ներկայացնում ուսի պաշտպանական կողմին չի տրամադրվում։ Թե ինչքանով դրանք վերաբերելի չէ, թողում են մտածող մարդկանց։ Սակայն նկատի ունենալով այն հանգամանքը, որ հանդիսանալով ԵԽԽՎ անդամ Արմեն Գևորգյանը պարբերաբար գտնվելու է գործողումների մեջ, նրա բանկային հաշվի համարին փոխանցվելու են գործունման ծախսերի գումարները, որոնք բնականաբար պետք է օգտագործվեն նրա կողմից, ներկա պահին խնդրում եմ թույլ տալ Արմեն Գևորգյանին ունենալ արգելանքից ազատ առնվազն մեկ բանկային հաշիվ, որի միջոցով նա հնարավորություն կունենա օգտագործելու որպես ԵԽԽՎ անդամի գործողումների համար անհրաժեշտ գումարները։ Հակառակ պարագայում Հայաստանի Հանրապետությունը որպես Եվրոպայի խորհրդի անդամ պետություն չի կատարի Եվրոպայի խորհրդի արտոնությունների եւ անձեռնմխելիությունների մասին գլխավոր համաձայնագրով ստանձնած իր պարտավորությունները։ Բնականաբար չեմ պատկերացնում հիմա, որ կարող է ասել, որ անձը կարող է առանց բանկային հաշվի փառք ունենալու եվրոպական որևէ երկրում կամ այլ երկրում կարողանա գործողում գնալ, ճանապարհորդել եւ այլն։ Սա էլ դարը չի եղել։ Միաժամանակ խնդրում եմ 404,729 դրամ գումարի չափով կալանքի ցանել Արմեն Գևորգյանի Աքինբանկ ՀԲ-ի համապատասխան համարի հաշիվը, հնարավորություն տալով պետությանը վերադարձնել չկայացած գործողման համար նախատեսված գումարը, այն փոխանցելով ազգային ժողովի համապատասխան գանձապետական հաշիվ։ Հարգելի դատարան, ներկայացնում եմ ձեզ միջնորդությունս հիմնավորող տեղեկանքները, եթե հանրայնություն կա, կարող եմ բնօրինակը տրամադրել, պատճենները տրամադրում եմ հարգելի դատարան, որպես բնօրինակը մեծ անհրաժեշտ է։ Տրված ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար գլխավոր քարտուղարի կողմից տրվում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Արմեն Անդրանիկի Գևորգյանին, առայն, որ սույն թվականի սեպտեմբերի 25-ին Ստրասբուրգ չկայացած գործողման արդյունքում Արմեն Անդրանիկի Գևորգյանի համար Հայաստանի Հանրապետության 507,000 դրամի չափով ավիատոմսի արժեքը։ Հյուրանոցային ծախսերը հնարավոր է եղել չեղարկել, այդ առումով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը վնաս չի կրել։ Տեղեկանքը տրվում է ներկայացնելու Երևան քաղաքի առաջին արձանի ընդհանուր իրավասության դատարան եւ երկրորդ տեղեկանքը նույն անձի կողմից տրվում է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Արմեն Գևորգյանին, առայն, որ սույն թվականի սեպտեմբերի 25-ին Ստրասբուրգ կայացած գործողման համար իր Աքինբանկ համապատասխան հաշվի համարին փոխանցվել է 404,729 դրամ օրապալի, սակայն Արմեն Գևորգյանի գործողման չմեկնելու պատճառով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նկատմամբ առաջացել է պարկ վերոհիշյալ գումարի չափով, որը ենթակա է վերադարձման։ Գումարը պետք է հետ փոխանցվի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի համապատասխան գանձապետական հաշվին, տեղեկանքը տրվում է ներկայացնելու ձեզ։ Հարգելի դատարան, տրամադրում եմ ձեզ միջնորդության բնօրինակը, տեղեկանքների պատճենը